Բարև ձեզ, սա ADT-ի հարցազրույցն է, ես զրուցելու եմ իրավաբանական գիտությունների տեխնացու դոցենտ Էդգար Շատիրյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատիրյան, բնականաբար խոսելու ենք առաջիկա հանրաքվեից։ Ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը համանդրության փոփոխության միջոցով համանդրական դատարանի նախագահի եւ դատավորների պաշտոնավարումը դադարեցնելու հարցը որոշեց լուծել ոչ թե ազգային ժողովում, այլ հանրաքվեի տարբերակով, ըստ ձեզ ինչու։ Ինչու է ժողովի մեծամասնությունը խորհրդարանի քվեարկությունից անցավ հանրաքվեի տարբերակին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Թերևս հարցը շատ նուրբ եւ խորքային է, բազմաշերտ, եւ միգուցե խորհրդարանական մեծամասնությունը որոշեց հարցին լուծում տալ հենց հանրաքվեի ճանապարհով, հանրաքվեի որպես ժողովրդաիշխանության իրացման, ամիջական ժողովրդաիշխանության իրացման ձևի։ Կարծում եմ նման հնարավորություն սահմանադրության 202 հոդվածը ըստ էության նախատեսում է։ Իհարկե սահմանադրության 213 հոդվածի մասին է խոսքը, որը սահմանադրության անցումային դրույթ է, եւ այլ հարցը առհասարակային կարող է դառնալ քննարկման առարկա սահմանադրական փոփոխությունների համատեքստում, անկախ այն հանգամանքից այդ փոփոխությունները կկատարեր ազգային ժողովը, թե նախագիծը կդրվեր առավել եւս որ այն իրացվել եւ ավարտվել է։ Մյուս կողմից պետք է առաջնորդվենք սահմանադրության 202 հոդվածի առաջին մասոյի կարգավորումներով, որտեղ հստակ թվարկված են սահմանադրության այն դրույթները, գլուխներ, հոդվածներ, հոդվածների մասեր, կետեր, որոնք ենթակայ են փոփոխման բացառապես հանրաքվեով։ Միաժամանակ սահմանադրությունը հնարավորություն է ընձեռում սահմանադրության մյուս հոդվածներում, այդ թվում 213-րդ հոդվածում, որը ներառված չէ բացառապես հանրաքվեով փոփոխման ենթակադրույթների շարքում սահմանադրության, փոփոխություններ կատարել ազգային ժողովի կողմից կամ համապատասխան նախագիծը պատգամավորների առնվազն 3/5-ով ընդունված որոշմամբ դնել հանրաքվեի, ինչն ըստ էության արվեց։ Հարցը հնարավոր է լուծել հանրաքվեով, բայց արդյոք այն ճանապարհը, որ ընտրվել է իրավաբանական տեխնիկա, ասեմ, թե չգիտեմ մասնագիտական լեզվով դա ինչպես կհնչի, ճիշտ ճանապարհ է։ Ինչի եմ հարցնում, որովհետև մասնագիտական որոշ շրջանակներ կան, որ պնդում են, թե առաջին ընթերցման տապալումից հետո մեծամասնությունը չէր կարող հանրաքվեի դնել այս հարցը։ Այսինքն առաջին ընթերցման պետք է հաստատվեր, դրանից հետո կներ սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանի դրական եզրակացությունից հետո կար ազգային ժողով, երկրորդ ընթերցման բացասական քվեարկության դեպքում հարցը կարող էր գնալ հանրաքվեի։ Սա է ճանապարհը, թե այն ինչ հիմա արվում է։ Տեսեք, խթիրը շատ խորքային է եւ մի քանի առումներով կցանկանամ դրան անդրադառնալ։ Հարցի առնչությամբ ունենք մի դեպքում սահմանադրական մակարդակում ամրագրված կարգավորումներ, մյուս դեպքում սահմանադրությունից ածանցյալ օրենսդրական կարգավորումներ, խոսքս մասնավորապես վերաբերում է սահմանադրական դատարանի մասին եւ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքների վերաբերելի դրույթներին։ Հիմա, եթե ձևական առումով մոտենանք հարցին, ըստ էության սահմանադրության 202 հոդվածի պահանջները կատարված են։ Խոսքը վերաբերում է 202 հոդվածի 3-րդ եւ 3-րդ մասերի դրույթների իրացմանը։ Ըստ այդմ, եթե հանրաքվեի դրված նախագիծը պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 2/3-ով չի ընդունվում, ինչը ըստ էության տեղի ունեցավ, ապա համապատասխան որոշմամբ այն կարող է դրվել հանրաքվեի, եւ սրա համար պահանջվում է պատգամավորների ձայների որակյալ, այսինքն ընդհանուր թվի առնվազն 3/5-ը, ինչը տեղի ունեցավ։ Բայց զուգահեռաբար ունենք սահմանադրական եւ դրանից բխող, ինչպես արդեն նշեցի, վերաբերելի այլ կարգավորումներ, եւ միգուցե այս առումով խնդիրներ իրոք կան։ Ես կաշխատեմ հարցին անդրադառնալ բացառապես կամ հնարավորինս առավելապես մասնագիտական հարթությունում, թեև անկախ այն հանգամանքից ինչպիսի դիրքորոշում կարտահայտեմ, թերևս թիրախավորումներ եւ դժգոհություններ կլինեն։ Որ կողմից։ Կարծում եմ բոլոր կողմերից։ Ինչևէ, ես այս պահին հանդես եմ գալիս որպես իրավաբան, թող շատ այսպես հավակնոտ չհնչի որպես սահմանադրագետ, այնուամենայնիվ տևական ժամանակ, երկար տարիներ դասավանդել եմ Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետի սահմանադրական իրավունքի ամբիոնում, հետևաբար կփորձեմ հարցին կրկնում եմ առավելապես մոտենալ սահմանադրական կարգավորումների հարթությունում, սահմանադրաիրավական։ Հիմա տեսեք, վերոնշյալի զուգահեռ գործում է սահմանադրության 168 եւ 169-րդ հոդվածները։ Սահմանադրության 168 հոդվածի երկրորդ կետում, 168 հոդվածում թվարկված են սահմանադրական դատարանի լիազորությունները, եւ երկրորդ կետում նշված է, որ
նա մինչև հանրաքվեի դրվող նախագծի ընդունումը սահմանադրական դատարանը որոշում է դրա համապատասխանությունը սահմանադրությանը։ Զուգահեռաբար սահմանադրության 169 հոդվածի երկրորդ մասում նշված է սույն հարցով սահմանադրական դատարան դիմող սուբյեկտը՝ ազգային ժողովը։ Ընդ որում ուղղակիորեն նշված է, որ սույն հարցով սահմանադրական դատարան դիմում է ազգային ժողովը, այսինքն նորմը իր բնույթով իմպերատիվ է, ոչ դիսպոզիտիվ կամ ընտրական։ Նման պայմաններում հայեցողությունը առնվազն սահմանադրական կարգավորումների մակարդակում բացառվում է։ Հիմա այս դրույթները արդեն նշեցի, մանրամասնված են իմ կողմից վկայակոչված երկու օրենքներում։ Մասնավորապես, սահմանադրական դատարանի մասին օրենքի 72 հոդվածը ամբողջությամբ վերաբերում է հանրաքվեի դրվող նախագծերի եւ կամ հանրաքվեի դրվող իրավական ակտերի սահմանադրականությունը որոշելուն սահմանադրական դատարանի կողմից։ Եվ այս առումով սահմանադրական դատարանի որոշման երկու տեսակ են նախատեսված հնարավոր որոշման. կամ նախագիծը ամբողջությամբ համապատասխանում է սահմանադրությանը, ինչը արձանագրվում է սահմանադրական դատարանի որոշմամբ, կամ նախագիծը ամբողջությամբ կամ մասամբ հակասում է սահմանադրությանը։ Այսինքն դատարանը ընդունում է որոշում համապատասխանաբար համապատասխանող կամ ամբողջությամբ կամ մասամբ հակասող ճանաչելու մասին սահմանադրության։ Միաժամանակ ունենք մեկ այլ սահմանադրական օրենք՝ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը։ Այո, նշված օրենքի 86 հոդվածում նշված է, որ հանրաքվեի դրվող սահմանադրության փոփոխությունները անցնում են երկու ընթերցումով, և զուգահեռաբար նախատեսված է իրավակարգավորում առ այն, որ սահմանադրության փոփոխությունների վերաբերյալ հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին որոշման նախագիծ պետք է ներկայացվի, ընդունվի նախ բնականաբար, և ընդունված որոշումը սահմանադրության փոփոխությունների նախագծի հետ մեկտեղ պետք է ուղարկվի սահմանադրական դատարան, արդեն հասկանալի ինչ նպատակով։ Իսկ մինչ այդ նախատեսված է, որ հարցի քննարկումը ընդմիջվում է։ Եթե սահմանադրական դատարանը որոշի, որ նախագիծը չի համապատասխանում սահմանադրությանը, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի կարգավորումներին համապատասխան, այն պետք է հանվի շրջանառությունից։ Եթե սահմանադրական դատարանը որոշի, որ նախագիծը համապատասխանում է սահմանադրությանը, այս դեպքում արդեն կիրառելի են սահմանադրության 202 հոդվածի երկրորդ մասի դրույթները, այսինքն նախագծի ընդունման համար պահանջվում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 2/3, առնվազն 88 ձայն։ Եվ միայն այդ պարագայում, եթե անդրաժեշտ թվով ձայներ չեն հավաքվում, կրկին ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 86 հոդվածին համապատասխան առաջադրվում է որոշման նախագիծ սահմանադրության փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու մասին։ Եվ համապատասխան որոշումը ընդունվում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Բայց այստեղ ցանկանում եմ մի քանի այլ շեշտադրումներ եւս կատարել։ Տեսեք, ես պատահաբար չվկայակոչեցի սահմանադրություն, սահմանադրական կարգավորումներ եւ սահմանադրությունից ազանցյալ իրավական ակտեր, տվյալ դեպքում երկու սահմանադրական օրենքներ։ Ազգային ժողովի կանոնակարգ եւ սահմանադրական դատարանի մասին։ Բնավ չեմ ցանկանում նսեմացնել այս օրենքների դերն ու նշանակությունը պետության կյանքում, բայց միգուցե տրամաբանությունը եղել է այն, որ առաջնայնությունը տրվել է սահմանադրական կարգավորումներին, մասնավորապես սահմանադրության 202 հոդվածով ամրագրված կարգավորումներին, բայց անգամ այս պարագայում շարունակում է բաց մնալ սահմանադրության 168 եւ 169 հոդվածների համապատասխան դրույթների իրացման հարցը։ Եվ որպես իրավաբան ըստիս խնդրահարույց առնվազն տեսականորեն խնդրահարույց կարող է լինել սահմանադրության 213 հոդվածի փոփոխության հարցը։ Ինչ նկատի ունեմ, այս հոդվածը առնվազն երկու առումներով իրացվել է եւ առ այսօր էլ շարունակում է իրացվել։ Իրացվել է ինչ առումով։ Անցումայինի մասին է խոսք։ Այո, նշված հոդվածը արտացոլված է սահմանադրության 16-րդ գլխի ներքո որպես անցումային դրույթ, եւ նշված հոդվածով նախատեսվում է, որ մինչեւ սահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը, իսկ 7-րդ գլուխը վերաբերում է դատարաններին եւ բարձրագույն դատական խորհրդին։ Իդեպ նշված գլխի ներքո արտացոլված են կարգավորումներ նաև սահմանադրական դատարանի վերաբերյալ՝ կազմավորման կարգ, լիազորություններ, դատավորների լիազորությունների դաթարում, դաթարեցում, ՍԴ կողմից ընդունվող ակտեր եւ այլն։ Հիմա նշված է, որ մինչեւ 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված, խնդրում եմ ուշադրություն դարձնել ձևակերպմանը, սահմանադրական դատարանի նախագահը եւ անդամները
շարունակում են պաշտոնավարել, մինչև 2005 թվականի փոփոխություններով սահմանված իրենց լիազորությունների ժամկետի ավարտը, 2005-ի սահմանադրության փոփոխություններով ներողություն։ Եվ համապատասխան առաջադրումները կատարում են նախագահը, կառավարությունը եւ դատավորների ընդհանուր ժողովը։ Տեսեք, մի դեպքում այս դրույթը իրացված է այն առումով, որ այն ուժի մեջ է մտել, սահմանադրության 7-րդ գլուխն ուժի մեջ է մտել 2018 թվականի ապրիլից։ Նախագահի սահմանադրական կարգավորումներին համապատասխան նորընտիր նախագահի կողմից իր պաշտոնի ստանձնման օրը։ Այսինքն այս դրույթը ըստ էության իրացված է արդեն շուրջ 2 տարի։ Տվյալ պարագայում կարող է առնվազն տեսականորեն հարց առաջանալ, որպես ով կամ մի քիչ ավելի ճշգրիտ ինչ կարգավիճակով են պաշտոնավարել սահմանադրական դատարանի նախագահը եւ անդամները 2 տարի, վերջին հաշվով ավելի լայն հարց, ինչ կարգավիճակ են ունեցել։ Եվ եթե այս տրամաբանությամբ գնանք, վերջին 2 տարվա ընթացքում սահմանադրական դատարանը ընդունել է նաեւ բազմաթիվ ակտեր։ Ինչ պետք է լինի այդ ակտերի ճակատագիրը։ Սահմանադրական դատարանի դատավորները, հիմա կասենք անդամ թե դատավոր արդեն սկզբունքային չէ, ստացել են վարձատրություն։ Պետական բյուջեից նաև այլ միջոցներ են հատկացվել այս կամ այն նպատակի համար սահմանադրական դատարանի գործունեության առաջող։ Եվ սահմանադրության 213 հոդվածի դրույթը իրացված է նաև երկրորդ առումով, առայն որ արդեն իսկ կատարվել են համապատասխան առաջադրումներ սահմանադրական դատարանի դատավորների թեկնածուների մասով, եւ երկու անձ ընտրվել են սահմանադրական դատարանի դատավոր։ Մյուս կողմից առաջ է գալիս մեկ ուրիշ իրավիճակ, տեսեք, ըստ էության առաջ է գալիս անհավասարություն պաշտոնավարման առումով, որպես սահմանադրական դատարանի անդամ, ապա սահմանադրական դատարանի դատավոր պաշտոնավարող անձանց, եւ սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով 7-րդ գլխին համապատասխան, որպես սահմանադրական դատարանի դատավոր ընտրված անձանց միջև։ Ինչ նկատի ունեմ, 2005 թվականի փոփոխություններով սահմանադրությունը պաշտոնավարման կոնկրետ ժամկետ սահմանադրական դատարանի անդամների համար չէր նախատեսում։ Ընդամենը սահմանված էր պաշտոնավարման առավելագույն տարիք։ Մինչդեռ սահմանադրական նոր կարգավորումները նախատեսում է, որ սահմանադրական դատարանի դատավորները ընտրվում են 12 տարի պաշտոնավարման ժամկետով։ Այսինքն առնվազն այս առումով առաջ է գալիս անհավասարություն։ Լավ, այս ամեն ինչը հասկանալի է։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի այս ձեր ամբողջ մեկնաբանությունը, սահմանադրության եւ սահմանադրական օրենքների մեկնաբանությունը ամփոփելով եւ մի փոքր ավելի հանրամատչելի հստակ պատասխանել հետեւյալ հարցին։ Այս դեպքում հիմա մենք ինչ իրավիճակ որ ունենք, սահմանադրությունը պահանջում, թե չի պահանջում դիմել սահմանադրական դատարան։ Այսինքն Հրայր Թովմասյանի եւ սահմանադրական դատարանի 7 դատավորների պաշտոնավարումը ընդհատելու վերաբերյալ սահմանադրության փոփոխության նախագիծը հանրակրվեի դնելու իմ քայլի նախաձեռնությունը պետք է արժանանա սահմանադրական դատարանի եզրակացությանը, թե պարտադիր չի որ արժանանա սահմանադրական դատարանի այս կամ այն եզրակացությանը։ Թերևս հարցը արդեն պետք է հնչեցպի անցյալ ժամանակով, որովհետև երեկվա զարգացումներից արդեն իսկ սահմանադրության փոփոխությունների նախագիծը հանրակրվեի դնելու մասին որոշում է ընդունվել եւ այն սահմանված կարգով կդրվի հանրակրվեի կնշանակվի հանրակրվեի։ Ես չեմ շտապում անցյալ ժամանակով հարցը դնել եւ հենց ներկայումեմ շարունակում դնել, որովհետեւ դրան պիտի հաջորդի, թե հիմա խորհրդարանական ընդդիմությունը կարող է դիմել սահմանադրական դատարան։ Այլ հարց է, որ մեծամասնությունը դրա տեսեք, եթե առաջնորդվենք սահմանադրության տառով եւ ոգով, պետք է կրկնվեմ, որ սահմանադրության 169 հոդվածը որպես նշված հարցով նախագծի, ոչ թե որոշման, նախագծի սահմանադրականությունը որոշելու հարցով սահմանադրական դատարան դիմող սուբյեկտ նախատեսել է ազգային ժողովին։ Սահմանադրության 168 հոդվածի երկրորդ կետում թվարկված է սահմանադրական դատարանի համապատասխան լիազորությունը։ Ազգային ժողովին դուք այսինքն ազգային ժողովը պետք է դիմեր սահմանադրական դատարան, կրկնում եմ, պետք է դիմեր սահմանադրական դատարան նախագծի սահմանադրականության հարցով։ Մանրամասները արդեն սահմանված են, ինչպես մեջ բերեցի, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 86-րդ հոդվածով։ Ազգային ժողովը պետք է դիմեր, ասում եք, ազգային ժողովը քանի ձայնով որոշում պիտի կայացներ դիմելու համար։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ, հիմա եթե մեծամասնությունը չի դիմում, խորհրդարանական ընդդիմությունը կարող է ունենալ
այդ հնարավորությունը։ Հենց դա եմ ես ցանկանում եմ հստակ սահմաններ դնել, ձեր հարցադրումը երկու մասի բաժանել։ Մի դեպքում գործ ունենք նախագծի սահմանադրականությունը որոշելու հետ, դիմող սուբյեկտը այլ է, մյուս կողմից գործ ունենք ազգային ժողովի որոշման սահմանադրականությունը որոշելու հետ։ Երկու դեպքում էլ սահմանադրական դատարանը ունի վերաբերելի լիազորություններ, որոնք արտացոլված են սահմանադրության 168-րդ հոդվածում։ Դրա առաջին կետով նշվում է, որ իթիվս այլ իրավական ակտերի սահմանադրական դատարանը իրավասու է որոշել նաև ազգային ժողովի որոշումների համապատասխանությունը սահմանադրությանը։ 169-րդ հոդվածում նշված է, թե որ սուբյեկտները այս հարցով կարող են դիմել սահմանադրական դատարան։ Այդ սուբյեկտների ցանկում են նաև պատգամավորների առնվազն 1/5-ը։ Այսինքն առնվազն 27 պատգամավորներ կարող են դիմել սահմանադրական դատարան ազգային ժողովի որոշման սահմանադրականությունը որոշելու հարցով։ Եվ մեկ ուրիշ իրավիճակ, այսինքն արձանագրենք, խորհրդարանական ընտիմությունը այս հնարավորությունը պահպանում է։ Նման հնարավորություն կա, հիմա կիրացնեն այդ հնարավորությունը թե ոչ, արդեն քաղաքական հարթությունում քննարկման առարկա է, ես ձեռնպահ կմնամ լրացուցիչ մեկնաբանություններից։ Լավ։ Հիմա եթե շարժվում ենք խորհրդարանական մեծամասնության տրամաբանությամբ, ազգային ժողովի որոշումը ներկայացվելու է Հայաստանի Հանրապետության նախագահին եւ նախագահը երրորդ ժամկետում պետք է նշանակի հանրաքվե։ Այո։ Այո, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում այս առնչությամբ նույն 86 հոդվածում, որի մասին հիշատակեցի, նախատեսվում է վերաբերելի կարգավորումներ։ Ըստ այդմ սահմանադրության փոփոխությունների նախագիծը հանրաքվեի դնելու մասին ազգային ժողովի որոշումը եւ համապատասխան նախագիծը 7-նորյա ժամկետում ազգային ժողովի նախագահի կողմից ուղարկվում են հանրապետության նախագահին, որը երրորդ ժամկետում նշանակում է հանրաքվեի։ Ահա, հաջորդ հանգամանը արդեն հանրապետության նախագահ։ Այո։ Հանրապետության նախագահը կարող է իրավունք ունի չնշանակել հանրաքվե, սա մեկ։ Հանրապետության նախագահը կարող է իրավունք ունի դիմել նորից սահմանադրական դատարան։ Կամ պարտավոր է, թե պարտավոր չի, կարող է, պարտավոր է։ Տեսեք, այս հարցով մի փոքր կարող է լինել տարընթերցումներ, որովհետև ես արդեն նշեցի, որ ազգային ժողովի որոշումների համապատասխանությունը սահմանադրությանը որոշում է սահմանադրական դատարանը։ Տվյալ դեպքում էլի գործ ունենք նաև բացի սահմանադրության փոփոխությունների նախագծից հանրաքվեի դնելու այն հանրաքվեի դնելու մասին որոշման հետ։ Տվյալ պարագայում թերևս այո։ Բայց երեկվա զարգացումներից ամենայն դեպս որքանով ես եմ տեղյակ, կարծես ամենաբարձր մակարդակով հայտարարվեց, որ հանրապետության նախագահը այնուամենայնիվ հանրաքվեն կնշանակի։ Դատելով նաև հանրապետության նախագահ վարչապետ հանդիպումից, հա, կարծում եմ այո, ամենայն դեպս այդպես պաշտոնապես նման հայտարարություն արվեց, այն ինձ հիմք տալիս այդպիսի եզրահանգման գալու։ Հանրաքվեի գնալու վրա ինչ ազդեցություն ունեցավ միջազգային հանրության արձագանքը, գիտեք, նախ եղավ ԵԽԽՎ համազոգողների հայտարարությունը, որոնք կոչ էին անում Հայաստանի իշխանություններին այս նախագիծը թե որոշում, նախագիծը ուղարկել Վենետիկի հանձնաժողով կարծիքի համար, հետո խմբագրվեց այդ հայտարարությունը, ասելով, որ այն դուրս է եկել ազգային ժողովի օրակարգից ըստ էության, ամեն դեպքում մնում էր այդ խրախուսում ենք, որ դիմենք Եվրոպա Վենետիկի հանձնաժողով։ Սա ինչ ազդեցություն ունեցավ։ Մեկ, երկրորդ, արդյոք կարծում եք պետք է դիմել ստանալ այդ արձագանքը, կարծիքը Վենետիկի հանձնաժողովից։ Տեսեք, ինչ ձեր հարցադրումներին, երկու հարցադրումներին պատասխանելը, մի փոքրիկ լրացում կատարեմ ձեր թույլտվությամբ, ինչի առնչությամբ նախագծի սահմանադրականությունը որոշելու հետ կապված սահմանադրական դատարան դիմելու հարցի առնչությամբ։ Այստեղ կրկնվում եմ, հարցը շատ նուրբ է։ Տեսեք, ինչի մասին է խոսքը։ Խոսքը վերաբերում է մինչև սահմանադրության 2015-ի փոփոխություններով 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը նշանակված սահմանադրական դատարանի նախագահի եւ անդամների պաշտոնավարումը դադարելուն կամ դադարեցնելուն, ու նախագծի մեջ արտացոլված է պաշտոնավարումը դադարում է կամ լիազորությունները համարում է դադարած ձևակերպումները։ Հիմա այսպես ասած փորձեմ երկու ծայրահեղ իրավիճակներ հակիրճ նկարագրել։ Իրավիճակ առաջին, փաստորեն, եթե այս նախագիծը ուղարկվեր սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը որոշելու էր հենց իր կազմի, այսինքն իր անդամների, դատավորների, լիազորությունների դադարեցման այդ կապված նախագծի սահմանադրականությունը։ Կարծում եմ այս հանգամանքին արժե այնուամենայնիվ ուշադրություն դարձնել։ Շահերը փախում։
Եվ չէ, շահերի պահպան մասին չէ խոսքը, բայց խնդիր այն ամենանիվ կա և ըստ իս սա բավական խորքային է։ Ես չեմ կարծում, որ խորհրդարանական մեծամասնությունը այս հանգամանքը հաշվի չի առել, և առավելևս չեմ կարծում, որ մարդիկ անտեղյակ են եղել սահմանադրական կարգավորումներից, առավելևս եթե հիշողությունս չի դավաճանում, երեք այս մասին կարծես նաև Հանրապետության վարչապետի ելույթում որոշ շեշտադրումներ եղան, այսինքն մարդիկ տեղյակ էին, որ պետք է այս հարցով դիմեն սահմանադրական դատարան, իսկ թե ինչու չեն դիմել, թերևս սա քաղաքական որոշում է։ Հիմա ինչքանով է սա տեղավորվում իրավական հարթությունում, այլ հարցը ես դեռնպահ կմնամ մեկնաբանություններից։ Եվ երկրորդ ծայրահեղությունը, այստեղ կարող են առաջ գալ նաև հետևյալ վտանգները, եթե սահմանադրական դատարանը շրջանցվի, Սահմանադրական դատարանի դիրքորոշումը սահմանադրության փոփոխությունների նախագծի հարցով։ Տեսականորեն եմ ասում, ես չեմ պնդում, որ այդպես կլինի։ Փաստորեն կարելի է ըստ էության ցանկացած հարց, ու լայն առումով ցանկացած հարց, դնել սահմանադրության փոփոխությունների նախագծի տեքստով, տեսքով համաժողովրդական հանրաքվեի, այնուհետև սա արդեն հավանության արժանանալու պարագայում դառնա սահմանադրական դրույթ, և տրամաբանորեն առաջ է գալու հետևյալ հարցը առնվազն իրավաբանների շրջանում. Առ երևույթ այս դրույթը անհամապատասխանության մեջ է սահմանադրության մյուս դրույթների հետ կամ սահմանադրության ոգու հետ։ Այս դեպքում ինչ անենք, ով է որոշելու նշված դրույթի համապատասխանությունը սահմանադրությանը։ Թերևս հենց սա է տրամաբանությունը, որ ի տարբերություն 2005 թվականի փոփոխություններով սահմանադրական կարգավորումների, 2015-ի փոփոխություններով սահմանադրությամբ սահմանադրական դատարանի վերապահվեց հենց այս լիազորությունը, որպեսի հետագայում նմանատիպ խնդիրներ չառաջանան։ Բայց կրկնում եմ, որպես հակափաստարկ, կրկին արդեն մի քիչ քաղաքական հարց է, կարող են առաջ գալ սահմանադրական դատարանի 7 անդամների, որոնք ներկայումս պաշտոնավորում են որպես դատավոր լեգիտիմության հարցը, ես չեմ ուզում խորանալ այդ հարցի մեջ։ Լավ, հիմա ձեր հարցերի պատասխանի համար հստակ տեղյակ եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի համազեկուցողների դիրքորոշումից, այնուհետև Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությունից, որևէ տեղ, իհարկե մենք հանդիսանում ենք Եվրոպական ընտանիքի անդամ, և առնվազն սահմանադրության փոփոխությունների նախագծերը և սահմանադրական օրենքների նախագծերը, եթե ոչ բոլորը դրանց մեծ մասը, ուղարկվել են Վենետիկի հանձնաժողովին կարծիքի, ես տեղյակ եմ այդ մասին։ Բայց այնուամենայնիվ մենք, եկեք ճիշտը խոսենք, պարտավորված չենք ցանկացած փոփոխության նախագիծ իմ կողմից հիշատակված ակտերում ուղարկել Վենետիկի հանձնաժողովին։ Առավել ևս, ես չեմ ուզում բացարձակ նսեմացնել այդ կառույցների, նրանց ներկայացուցիչների, առավել ևս Վենետիկի հանձնաժողովի նախագահի դերակատարումը և հայտարարությունների նշանակությունը, բայց պետք չէ ընկնել, ըստ իս, գուցե և ես սխալ եմ, պետք չէ ընկնել ծայրահեղությունների մեջ, ֆետիշացնել այդ ամենը և այդ ամենը դարձնել քաղաքական շահարկումների առարկա։ Կարծես դրա առնվազն առերևույթ դրսևորումներին իմ գնահատմամբ մենք ականատես ենք լինում։ Լավ, քրտին ականատես ենք, տեսեք, մեզ ականջալուր չենք լինում, չեք լինում, կբերենք կոպիտ ասած ներողություն արտահայտությանս համար, մարդ կբերենք, կբերենք ռուս, եվրոպացի, տեսնենք հլը ոնց եք հակադրվելու, սա ես նորմալ մոտեցում չեմ համարում։ Լավ, հիմա ենթադրենք հանրակրվեն կայացավ, արդյունքների հետ կապված խնդիրներ կան, հնարավոր է դիմել սահմանադրական դատարան, ով իրավունք ունի այս դեպքում դիմել սահմանադրական դատարան, և կարող է սահմանադրական դատարանը անվավեր ճանաչել հանրակրվեի արդյունքները։ Տեսեք, սահմանադրության նույն, այսօր շատ եմ վկայակոչում այդ հոդվածը, բայց ստիպված եմ, որովհետև հարցերն են իրենց ուղղվածությամբ այդպիսին, 168-րդ հոդվածը սահմանադրության, սահմանադրական դատարանին վերապահել է մեկ այլ լիազորություն, լուծելու հանրակրվեների արդյունքներով, նաև ընտրությունների արդյունքներով ընդունված որոշումների հետ կապված վեճերը։ Կրկնում եմ, տվյալ դեպքում տեղի ունենալիք հանրակրվեի արդյունքով, արդյունքներով ընդունված որոշումների հետ կապված վեճերի քննություն և լուծում։ Եվ 169-րդ հոդվածով, որպես այս հարցով դիմող սուբյեկտ, նախատեսված է ազգային ժողովի խմբակցությունը։ Այսինքն, այս դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովն է համապատասխան դերակատարում ունենալու, որպես հանրակրվեի հանձնաժողով, և կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, այո, կարող է վիճարկվել սահմանադրական դատարանում ազգային ժողովի խմբակցության կողմից։ Եվ սահմանադրական դատարանը կարող է անբավարար ճանաչել կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Նման հնարավորություն նախատեսված է սահմանադրական դատարանի մասին օրենքով։ Մեկ հարց եմ տամ և ավարտենք, մի փոքր զավեշ տալի։ Տեսեք,
ենթադրենք ունենք այսպիսի իրավիճակ։ Հիմա գնում է նախագահին, նախագահը նշանակում է հանրաքվեի օրը, ձևավորվում են հանձնաժողովները, ԱՅՈ-ի ոչի շտաբները, նախ այդ քարոշչությունը փոփոխությունների ընդանում է, հասնում է մինչև հանրաքվեի օրը։ Հանրաքվեից 1 կամ 2 օր առաջ Սահմանադրական դատարանի նախագահը եւ դատավորները հրաժարական են ներկայացնում։ Ինչ է լինելու այստեղ։ Տեսեք, նման հնարավորությունը տեսականորեն, առնվազն տեսականորեն չի կարելի բացառել, բայց եկեք նաեւ ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որ դեռևս արդեն իսկ ուժի մեջ է, ավելի ճիշտ, այսպես ասած, Սահմանադրական դատարանի դատավորներին կամավորության հիմունքներով վաղ կենսաթոշակի ուղարկելու մասին, այսպես ասած, օրենքը 27-ը։ Այո, այդ խրախուսող, ну, այլ մոտեցումների համաձայն ընդհակառակը կաշարքի տարեր բովանդակող կամ մոտեցումները կարող են տարբեր լինել, նորմը գործելու է մինչև փետրվարի 27-ը։ Ես դիտում եմ այս իրավիճակը, երբ որ մինչև այս ամսվա 27-ը ոչ մեկը հրաժարական չի ներկայացնում։ Հանրաքվեն պիտի լինի 50-ից 60 օրվա ընթացքում։ Հանրաքվեն տեղի է ունենում նշանակումից հետո ոչ ուտ քան 50, ոչ ուշ քան 65 օրվա ընթացքում։ 50-ից 65 օրվա ընթացքում։ Այո։ Փետրվար 27-ը անցնում է, ոչ ոք հրաժարական չի ներկայացնում, բոլորը պատրաստվում են ամբողջ երկիրը ծախսեք անում, հանձնաժողովներ, ընտրական քվեախցիկներ, չգիտեմ, հանձնաժողովներ եւ տեղամասայիններ եւ այլն եւ այլն, կենտրոնական ընտրական հանձնաժողով, քարոշչություն, երկիրը ծախս է անում, պատրաստվում է հանրաքվեին։ Գալիս հասնում է հանրաքվեին, մնում է 1 օր, Սահմանադրական դատարանի նախագահը եւ բոլոր 7 անդամները, ինչ ասեմ, տեսականորեն նման բան կարող է տեղի ունենալ, բայց այնուամենայնիվ եկեք ուշադրություն հանրաքվեն կայանում է, չէ՞, կայանալու է, այո, որովհետև հենց դա էի ուզում ասել, այսինքն մենք ծախսենք անում, ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որն արդեն գոյություն ունի, որ խոսքը վերաբերում է այնուամենայնիվ սահմանադրության փոփոխությունների նախագծին, սահմանադրության 213-րդ հոդվածը, նոր խմբագրության չէ, դանդաղ ձևակերպման, բայց մենք ծախսենք անում լուծելու մեկ հարց, որն արդեն լուծված, նման խնդիր իհարկե կա։ Ավելին ասեմ, սա արդեն իմ անձնական դիրքորոշումն է, միգուցե խիստ սուբյեկտիվ, կարող են չհամաձայնվել։ Սահմանադրության փոփոխությունների նախագծում երկրորդ հոդվածում, ըստ էության եւս երկրորդ հոդվածը եւս կարող է խնդրահարույց լինել, որովհետեւ նշվում է, որ սույն սահմանադրության փոփոխությունները ուժի մեջ են մտնում հրապարակման հաջորդող օրվանից։ Հիմա ենթադրենք հրապարակվեցին, հանրաքվե եւ այլն ուժի մեջ մտան։ Այնուհետև նույն այդ փոփոխությունների նախագծի առաջին հոդվածում նշվում է, որ ուժի մեջ մտնելու պահից Սահմանադրական դատարանի նախագահի եւ անդամների մինչեւ 7-րդ գլխի ուժի մեջ մտնելու սահմանադրության նշանակված լիազորությունները դադարում են կամ պաշտոնավարումը դադարում է, արդյոք այստեղ առաջ չի գալու համապատասխան իրավական վակում։ Ճիշտ է, նախատեսված է, որ թափուր տեղերը համալրելու ժամկետները, այլ մանդրամասները սահմանվելու են Սահմանադրական դատարանի մասին օրենքով, այդ օրենքը ընդունվելու եւ ուժի մեջ է մտնելու։ Այսինքն նկատունեք կարող է լինել մի ժամանակահատված, երբ որ մենք չունենք Սահմանադրական դատարանի նախագահ, որ դատավորվի։ Այո, նշված է, որ այդ օրենքը Սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ նախատեսող ընդունվելու եւ ուժի մեջ է մտնելու, Սահմանադրության փոփոխություններն ուժի մեջ մտնելուց հետո երկամսյա ժամկետում։ Բա ինչև է այդ, կարծում եմ, գուցե այլ լուծումներ էլ կան, որոնց մասին ես հստակ պատկերացումներ չունեմ, կարող է առաջ գալ իրավական վակում, այսինքն տեսականորեն կարող է առաջ գալ մի իրավիճակ, երբ պետությունում չի գործում Սահմանադրական դատարան, ես չգիտեմ սա որքանով է նորմալ։ Տեսնենք ինչ կլինի, շնորհակալ եմ զրույցի համար։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի իրավաբանական գիտությունների տեխնացու դոցենտ Էդգար Շաթիրյանի հետ։ Հետևեք մեզ Arundel.am-ի կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։